Ստոպ, չանցնես առաջ, կարևոր բան եմ ասելու։ Սիրում ես New York style cookie-ներ ու գտնվում ես Փարիզում կամ պետք է այցելես, ուրեմն չպետք է բայց թողես այս հասցեն։ Ու այն կոչվում է De Delombre Bakery, Փարիզում երկու տեղ կա, Galeries Lafayette-ի և Le Bon Marché-ի հարևանությամբ, բաց թողնել չես կարող։ Մասնագիտացված է հենց New York style cookie-ներով, տեսականին բավականին լայն է ու ասեմ շատ հաճախ էլ թարմացվում է։ Բնականաբար թխվում է տեղում, էքստրա թարմ է, խրխրթիկ դրսից, շատ փափուկ ներսից, դե ինչպիսին պետք է լինի New York style cookie-ն։ Դե որպեսզի ճիշտ գնահատական կարողանամ տալ, բնականաբար պետք է սկսեի կլասիկայից։ Հետևաբար վերցրեցի իրենց classic chocolate chips cookie-ն, բայց նաև փորձեցի իրենց սև շոկոլադով պեկանով տարբերակը և պիստակի պրալինեյովը։ Գները սկսվում էր 4,5 եվրոյից ու համոզված եմ հեսա շատերդ ասելու եք՝ օ, ինչ թանկ ա, չէ՞ որ ընդամենը cookie է։ Համաձայն եմ ձեզ հետ, բայց չենք մոռանում, որ cookie-ի մեջ կա շատ շոկոլադ ու եթե ուզում ենք ուտենք որակյալ շոկոլադ, որակյալ շոկոլադն արժե թանկ։ Հետևաբար գինը կարծում եմ լրիվ նորմալ է։ Տեսեք ինչքան շոկոլադ կա մեջը, իսկ պիստակով տարբերակի դեպքում կար նաև պիստակի կտորներ, նաև պիստակի կրեմ մեջը, որը նույնպես որակյալ էր։ Գնահատում եմ 10-ից 9 և միևնույն ժամանակ չեմ պնդում, որ իրենք Փարիզի ամենահամեղն են, քանի որ չեմ փորձել բոլոր փարիզյան cookie-ները, բայց որ իրենք շատ համեղ էին, դա հաստատ։ Էնպես որ դուք էլ այցելեք, փորձեք ու կհամոզվեք։ Ու անպայման հետևեք իմ էջին, որովհետև Փարիզում համով հասցեներ շատ ենք բացահայտելու։ Պաչիկներ։